Ասա, որ դու... Չէ, չէ, իմ մասին չի խոսքը։ Այ ոնց վախեցա։ Կներես, Ան, որ շուտ չասացի, որ իմ մասին չի խոսքը։ Բա ո՞ւմ մասին է։ Էլ արդեն կարևոր չէ, Ան։ Կարևոր է, որ իմացար, իմ մասին չի։ Չէ, ասա, հենց հիմա ասա, թե դու ուղղակի հորինեցիր, որ Արման, ում համար այդ դեղը։ Ան։ Ում համար, ասա, ում համար այդ դեղը։ Մայստրոյի։ Հա։ Ոնց։ Մայստրոյի համար է։ Մայստրոն հիվանդ է։ Հա։ Իրան պետք էր այդ դեղը, որ մի քիչ ցավերը թուլացնի։ Մայստրոն հիվանդ է։ Ինչի՞ ա սենց անարդար էս կյանքը։ Հենց պետք է մայստրոյի հետ լիներ։ Ինչի՞։ Կան մարդիկ, որ արժանի են դրան։ Չէ, Ան։ Ոչ մեկ արժանի չէ այդ հիվանդությանը, հավատա։ Դրա համար չեմ ասում։ Ուղղակի մայստրոն այնքան բարի, այնքան նուրբ հոգի ունի։ Ոնց կարար իրա հետ այտենց բան լիներ։ Հանգստացի, Ան, խնդրում եմ։ Բա ինչի՞ շուտ չէիր ասում։ Մայստրոն չէր ուզում։ Դրա մասին գիտենք ես ու Կոլյան։ Արևս, հա բայց ես հո օտար չեմ։ Ես իրանց ճանաչում եմ այնքան ժամանակ, ինչքան քեզ եմ ճանաչում։ Հիշում ես, մեր առաջի հանդիպումից էլ իրանք միշտ մեր հետ էին։ Հիշում ես, ինչից խոսում էինք, միանգամից կողքներս էին հայտնվում։ Ասացի ջուր եմ ուզում, մեկ էլ մայստրոն ջուր բերեց։ Հետո դու ասեցիր, պետք է ծաղիկ բերեի, Կոլյան ծաղիկներով հայտնվեց։ Ինչքան վատ բան ա, չէ՞, որ գիտես, կարճ ժամանակ հետո հարազատներիդ էլ չես տեսնելու։ Ես պետք է տենամ իրան։ Պետք է խոսեմ հետը։ Չեմ ուզում, որ հուսահատվի։ Ամեն ինչի համար հիմա միջոց կա։ Պետք է բուժվել։ Լավ էլի կյանքս, որ իրա հետ հիմա այդ մասին խոսում են, չէ՞։ Ինքը ավելի ա նեղվում։ Ճիշտ ես։ Մարդուն չի կարելի անընդհատ իր հիվանդության մասին հիշեցնել։ Դե նենց էլ չի, որ մարդ կարա այդ հիվանդությունը մոռանա։ Գնամ ջուր բերեմ, կյանքս։